Բարև սիրելիներս, ես երեկ ձեզ ցույց տվեցի Մետրո խանութը, հիմա ձեզ ցույց կտամ ինչ են գնել. այսպիսի մեծ բրոկոլի, 10 կիլոգրամ ալյուր և 10 կիլոգրամ շաքարավազ։ Մենք սիրում ենք այս ֆիրմայի ալյուրը, որովհետև շատ լավն է։ Գնել ենք սառեցված բանջարեղեն, շատ համեղ է բրոկոլիի հետ ստացվում, տապակած, միքս բանջարեղեն։ Սա էլ ամուսինս էր պատվիրել, պրոտեինով հարուստ պատրաստված մթերքներ են, միանք առաջին անգամ չենք պատվիրում, այստեղ գրած է պրոտեինի քանակը, թե ամեն փաթեթի մեջ ինչքան պրոտեին է լինում։ Մետրոյից նաև գնել լոբի պահածոյացված, մանգոյի պյուրե և հետաքրքիր փակված տեսքի կամպոտ ծիրանի։ Երեկ գիշերը պասուց տոլմա պատրաստեցինք, իրա պարագաներն են պասուց տոլմայի՝ թթու կաղամբներ, բիբար, տոմատի մածուկ և Հոֆերից այսպիսի երկու մեծ տարաներ ենք գնել, 10 լիտրանոց, երկուսն էլ 10 լիտրանոց են։ Դե ինչ, սիրելիներս, այսօր այսքանը, գրեք մեկնաբանություններ, դրեք ձեր լայքերը, ցտեսություն։